Նարեկացի արվեստի միության հյուրներ թարգմանիչ, գրող, հրապարակախոս եւ քննադատ Ալեքսանդր Թուփչյանը։ Թարգմանչած ուղիներ, այս խորագիրն էր գրում վարպետության դասը, որի ընթացքում գրականագետը խոսեց հայ իրականության մեջ թարգմանական արվեստի եւ ազգային մշակույթի հարաբերության մասին։ Այսօր կարծես ինչ որ անոմալիա է նկատվում։ Կարծես թարգմանությունը մի տեսակ դարձել է մարգինալ երևույթ, կարծես կա, ծաղկում է, բազմաթիվ գրքեր են լույս տեսնում, բայց դրանց ազդեցությունը, դրանց այսպես ասած կոնստրուկտիվ հետքը մեր կյանքի մեջ ես չեմ տեսնում, իմ զննումներով դա չկա, այնպես ինչպես եղել է նախկին։ Թարգմանությունը պետք է դառնա լեզվաստեղծում, համոզված է Ալեքսանդր Թուփչյանը։ Օրինակ գրաբարն ավելի հարստացավ և ավելի կատարյալ դարձավ հաստվածաշնչի թարգմանությամբ։ Թարգմանությունը մեզ ծանոթ լեզվի մեջ ստեղծում է մի նոր լեզվակերպ։ Թարգմանությունը պիտի նաև ունեն մշակութաստեղծիչ համբարենք։ Դա պետք է լինի ոչ միայն լեզվակերպ, ոչ միայն ճանաչողական, որ մենք իմանում ենք, թե ինչ են ստեղծել գերմանական, ֆրանսիական, չինական հանճարները, այլև մշակույթ է ստեղծում մեր մեջ։ Դումե թե օտար տեքստ է, ինչ, հա, կարդացինք, հավանեցինք, սկանչելի, բայց հանկարծ դա մի նոր թափ է հաղորդում մեր մշակույթին։ Բարեբախտաբար վատ թարգմանությունները մնում են անտեսված, միաժամանակ նկատում է Թուփչյանը։ Դրանք իրենց ավելի չէդքը չեն թողնում գրամշակույթի վրա, ինչպես գրամոլական արտադրանքն է ավերում բուն գրական պրոցեսը։ Ալեքսանդր Թուփչյանի հետ հանդիպմանը ներկա էին ինչպես ժամանակակից թարգմանիչներ, գրողներ և գրականագետներ, այնպես էլ պարզ ընթերցողներ։ Նարեկացի արվեստի միությունում հանդիպումները մտավորականների հետ շարունակվելու են։ Նշան Աբասյան, Մեսրոպ Ավետիսյան, Մշակութային ազդագիր։